Բարի երեկո, եթերում 109-ական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջի կարոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել. Հայաստանը շահագրգռված է Ուկրաինայի հետ արտաքին քաղաքական, առևտրատնտեսական ու հումանիտար ոլորտներում համագործակցությամբ Հայաստան-Ուկրաինա բարձր մակարդակի բանակցություններ Կիևում։ Եվրոպայի երկրորդ ամենամեծ երկիր նախագահ Սարգսյանի առաջին պաշտոնական այցի վերջին մանրամասները։ Առնվազն 1 հնարավորություն բաց է թողնվել նախագահ Սարգսյանի մեկնաբանությունը Կազանյան բանակցությունների վերաբերյալ։ Հանրապետության ղեկավարի բնորոշմամբ Ադրբեջանն իրեն պահեց այնպես, ինչպես վերջին 1.5 տարվա ընթացքում և արդեն առկա փաստաթուղթը փոփոխելու 10 առաջարկ ներկայացրեց։ Թամանյանի նոր սկանդալային վերադարձը նրա անկատար երազանքը հայ ճարտարապետներին բաժանել է երկու հակամարտող թիմերի։ Կառավարության շենքի ետևում գմբեթ կառուցել թե ոչ, վեճը թեժանում է։ Հարկային համաներում ովքեր և ինչ ճանապարհով կարող են օգտվել դրանից։ Քննաշրջան 2011-ի անակնկալը դպրոցներն այս տարի շրջանավարտ չեն տվել, իսկ Թատերական ինստիտուտ ընկնելու համար լուրջ մրցապայքար է։ Դուք կարող եք դառնալ ամենադաժան ոչրագործի հանցակիցը միայն ձեր լրության պատճառով, ցեղասպանությունների ժխտողականության դեմ զգոնության կոչող նոր հասարակական գիտական շարժում Միացյալ Նահանգներում։ Զոհը ոչ թե սեռական ոտնձգության համար մեղադրող հյուրանոցի սպասուհին էր, այլ դրա համար մեղադրվող արժույթի միջազգային հիմնադրամի նախկին ղեկավար Դոմինիկ Ստրոսկանին դատարանն ազատել է տնային կալանքից ու վերադարձրել գրավը։ Տարվա լավագույն թավջութակահարը հայ է, Չայկովսկու անվան միջազգային հեղինակավոր մրցույթում թավջութակի անվանակարգում տպավորիչ հաղթանակ է տարել Նարեկ Հախնազարյանը։ Եվ հանրայինի նվեր է հեռուստադիտողին, եվս մեկ դարի հարսանիք Մոնակո իշխանն ամուսնանում է, Ալբեր II-ի տեսակադրության արարողությունը առաջինի եթերում։ Հայաստանի նախագահը պաշտոնականացով Ուկրաինայում է Վիկտոր Յանուկովիչի հրավերով, քննարկումների օրակարգն էլ բավական հագեցած է։ Կիևում արդեն ստորագրվել են մի քանի միջկառավարական փաստաթղթեր օթային հաղորդակցության, առողջապահության, ֆինանսական ու կապի ոլորտներում համագործակցության վերաբերյալ։ Կայացել է Սարգսյան-Յանուկովիչ առանձնազրույցը, ավելի ուշ արդեն լրագրողների հետ հանդիպմանը նախագահներ Սարգսյանն ու Յանուկովիչը ասել են, որ դժվար է նույնիսկ դա բանակցություններ անվանել, քանի որ այն ընթացել է ջերմ ու եղբայրական մթնոլորտում։ Ըստ երևույթին, նկատի ունենալով Ուկրաինայի նախկին նախագահ Յուշչենկոյի կառավարման շրջանը, Վիկտոր Յանուկովիչն ընդգծել է, որ պետք է համատեղ ջանքերով լրացնել հայ-ուկրաինական հարաբերությունների նախորդ տասնամյակում տեղ գտած բացերը։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ մեր երկիրը շահագրգռված է Ուկրաինայի հետ արտաքին քաղաքական, առևտրատնտեսական և հումանիտար ոլորտներով համագործակցությամբ։ Այս օրերին Ուկրաինայում անցկացվում են Հայաստանի մշակույթի օրեր, իսկ հայաստանցիները ուկրաինական մշակույթին ծանոթանալու հնարավորություն կունենան արդեն հաջորդ տարի, երբ Հայաստանում կանցկացվեն ուկրաինական մշակույթի օրեր։ Ուկրաինայում աշխատում է նաև իմ գործընկեր Գևորգ Ալթունյանը, այս թողարկման ընթացքում մենք ուղիղ կապ կունենանք նրա հետ և առավել մանրամասն տեղեկություններ կունենանք նախագահի այցի առաջին օրվա օրակարգից։ Այժմ հաջորդ թեմաների մասին՝ տարվա լավագույն թավջութակահարը հայ է, Չայկովսկու անվան միջազգային երաժշտական մրցույթում թավջութակի անվանակարգում հաղթել է Հայաստանը ներկայացնող արդեն անուն հանած երիտասարդ երաժիշտ Նարեկ Հախնազարյանը։ Մեր հայրենակցի մրցակիցները եզրափակիչ անցած Իտալիայի, Գերմանիայի, Բելարուսի, Ֆրանսիայի ներկայացուցիչներն էին։ Երկրորդ ու երրորդ հորիզոնականները զբաղեցրել են Ֆրանսիայի և Բելարուսի երաժիշտները։ Լավագույն թավջութակահարի տիտղոսը նվաճած մեր հայրենակիցը որպես մրցանակ կստանա 20,000 եվրո գումար։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է Նարեկ Հախնազարյանին տպավորիչ հաղթանակի և միջազգային բեմերում փայլուն հաջողությունների կապակցությամբ։ Նարեկի մեկ այլ փայլուն ելույթի Վաշինգտոնյան համերգի մասին հայլուր հանրացրել էր շաբաթներ առաջ, ի դեպ դաշնամուրի անվանակարգում առաջին տեղը գրաված և Ռուսաստանը ներկայացնող Դանիել Տրիֆոնովն էլ Քլիվլենդի երաժշտական ակադեմիայում դասավանդող հայազգի հայտնի երաժիշտ Սերգեյ Բաբայանի սանն է։ ԱՊՀ պետությունների գլխավոր դատախազների համակարգող խորհուրդն Ադրբեջանի դատախազությանն առաջարկել է քննարկել Հայաստանի քաղաքացի Մանվել Սարիբեկյանի անցած տարի Բաքվում սպանվելու դեպքի առիթով հարուցված քրեական գործով Հայաստանի գլխավոր դատախազության իրավական փոխօգնության հարցումը և արդյունքների մասին տեղեկացնել հնարավորինս սեղմ ժամկետում։ Ադրբեջանի դատախազությունը չի արձագանքել մեր երկրի գլխավոր դատախազությանը, սակայն նկատի ունենալով, որ պատասխանը էական նշանակություն կունենա քրեական գործով նախաքննության լրիվությունն ապահովելու համար, Հայաստանի գլխավոր դատախազը նամակով դիմել էր նաև ռուսաստանյան իր պաշտոնակցին։ Իդեպ հուլիսի 1-ը դատախազության օրն է։ Համակարգն արդեն 93 տարեկան է, երկարամյա կենսագրությամբ կառույցը Հայաստանի անկախության տարիներին արմատապես բարեփոխվել է։ Բարելավվել է օրենսդրությունը, համապատասխանեցնելով սահմանադրության պահանջներին ու եվրոպական չափանիշներին։ Դատախազությունն արդյունավետ աշխատանքի շնորհիվ մեր երկիրը տրաֆիկինգի դեմ համաշխարհային պայքարի հատուկ վերահսկողության երկրների ցանկում չէ։
Դատախազության համակարգի առաջնահերթությունը կոռուպցիայի եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի արդյունավետ միջոցառումների ձեռնարկումը։ Օրը նշանավորվել է համակարգի աշխատակիցների պարգևատրմամբ անվանական զենքով Հայաստանի գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին պարգևատրել է վարչապետ Տիգրան Սարգսյանը հուշամեդալներով ու շնորհակալագրերով դատախազների պարգևատրել է նաեւ Հայաստանի իրավապահ կառույցների ղեկավարները։ Կարևորագույն եւ համար 1 խնդիրը, որ կանգնած է այսօր մեր առջև, դա պայքարն է կոռուպցիայի դեմ։ Ամենալրջագույն հիվանդությունը, որը կա մեր հասարակության մեջ, առանց որի հաղթահարման մենք չենք կարող կառուցել արդար ժողովրդական սկզբունքներով ապրող եւ առաջնորդող պետություն։ Եվ այդ տեսակետից դատախազության անելիքները կարևոր են եւ առաջնային։ Մենք կարևորել ու կարևորելու ենք դատախազության միջազգային կապերի զարգացումը, գիտակցելով, որ այն ոչ միայն նպաստում է հանցավորության դեմ միասնական պայքարի արդյունավետության բարձրացմանը, այլ նաև որոշակի ներդրում է մեր պետությունը համաշխարհային գործընթացներին մասնակից դարձնելուն։ Դատախազության աշխատողի օրվա առիթով շնորհավորանքներ նաև երկրի ղեկավարից։ Նախագահ Սերժ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել դատախազության աշխատողի օրվա կապակցությամբ Երևան քաղաքի դատախազ արտարադատության երկրորդ դասի պետական խորհրդական Հրաչյա Բադալյանին, Երևանի քաղաքի Շենգավիթ վարչական շրջանի դատախազ արտարադատության երրորդ դասի պետական խորհրդական Գևոր Կերեմյանին Մխիթար Գոշի մեդալով պարգևատրելու մասին։ Մեր գիտության առաջ կանգնած ամենակարևոր խնդիրը գիտության ենթակառուցվածքների արդիականացումն է, քանի որ մեր ինստիտուտների հետազոտական բազան հնացել է եւ ֆիզիկապես եւ բարոյապես։ Այսօր ասել է Ակադեմիայի վերընտրված նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը, դրա ճանապարհը նրա խոսքով միջազգային համագործակցությամբ ստացվող դրամաշնորներն են։ Նաեւ նախագիծ է պատրաստվել կառավարության համար գիտության երակա ճյուղերի նվազագույն ապահովման վարկային ծրագիր նախատեսելու համար, իսկ ներգիտական միջազգային համագործակցությունն այսօր Ակադեմիայի նախագահի գնահատմամբ շատ բարձր մակարդակ ունի եւ դրա ապացույցը զարգացած շատ երկրների, մասնավորապես Ֆրանսիայի, Ռուսաստանի գիտությունների ակադեմիաների հետ մեր ինստիտուտների համատեղ լաբորատորիաներն են ու Եվրամիության գիտական հետազոտությունների ծրագրերին մեր ինստիտուտների ներգրավվածությունը։ Վերջերս մեր 3 ինստիտուտ ստացել են այդպիսի դրամաշնոր, ամեն մեկը 500,000 եվրո ֆինանսավորմամբ, իսկ դրամաշնորը կոչվում է Եվրոպական գիտական ինտեգրացիա։ Դա ընդունում են, որ մեր հետազոտությունները այդ աստիճանին, ուրեմն կարող են ինտեգրվել եվրոպական տարածք, գիտական տարածքում։ Եվ սա հնարավորություն կտա նոր պարտներներ, նոր գործակիցների հետ հարաբերություններ ստեղծել ոչ միայն այդ 3 ինստիտուտը, այլ նաև ուրիշ ինստիտուտներ։ Իրան եւ Կովկաս արևելագիտական հասարակագիտական միջազգային պարբերականը 15-ամյա կտոնում է գիտաժողովով, որը քննարկել է Կովկասա-Իրանական տարածաշրջանային խնդիրները։ Աշխարհի 14 երկրից Երևան է ժամանել ավելի քան 50 գիտնական, որոնք ներկայացնում են իրավագիտական, կովկասագիտական, արևելագիտական կենտրոնները։ Իրան եւ Կովկաս հանդեսը հիմնվել է Հայաստանում, այստեղ էլ կազմվում եւ նոր միայն ուղարկվում է Հոլանդիա տպագրության։ Հանդեսի խմբագրական խորհուրդն ընդգրկում է համաշխարհային արևելագիտության հայտնի ներկայացուցիչների։ Իրան եւ Կովկաս պարբերական այսօր համարվում է արևելագիտական ամենահեղինակավոր եւ առավել հստակ պարբերականությամբ հրատարակվող ակադեմիական հանդեսն աշխարհում։ Այն հիմնադրել եւ 15 տարի խմբագրում է ԵՊՀ Իրանագիտության ամբիոնի վարիչ Գառնիկ Ասատրյանը։ Այստեղ կան ոչ միայն Հայաստանի, այստեղ կա Հյուսային Կովկաս, այստեղ կա քրդական խնդիր, այստեղ կա վելուջական խնդիր, այստեղ կա հնդկական Հնդկաստանի խնդիրները, Աֆղանստան բավական լայնորեն լուսաբանվում է Կենտրոնական Ասիայի հարցերը, ամբողջ Ռուսաստան, չգիտեմ, Բալկանյան թերակղզի ալբանական խնդիր եւ այլն։ Այս բոլորը արձացվում է հանդեսի մեջ։ ԱԲԺ-ով այս դեպքում հանդեսի խմբագրական խորհրդի ընդլայնված նիստ է։ Եվ մենք հիմա ուղիղ կապ ունենք Կիևի հետ։ Հիշեցնեմ, այնտեղ աշխատում է իմ գործընկեր Գևոր Կալթունյանը, նրանց մանրամասներ կճշտենք նախագահի այցի առաջին օրվա օրակարգի վերաբերյալ։ Գևոր, բարի երեկո։ Գևորգի, տարբերություն Երևանի, եղանակը Կիևում կարծես թե բավական մռայլ է, բայց միայն եղանակը, օրակարգային հարցերում եղանակը կարծես թե երևանյան է։ Доброго вечора, Кристине. Ճիշտ եք նկատում, եղանակն իսկապես Երևանից էապես տարբերվում է, ամենաթիվ շատ սառն է եւ անձրևոտ է, սակայն եղանակը որևէ կերպ չի ազդել հայ-ուկրաինական երկողմ համագործակցության ներվիրված բազմաշերտ հանդիպումների եւ բանակցություններում կառուցողական մթնոլորտի վրա։
Գևորգ, Կիևում կայացած մամուլի ասուլիսում նախագահ Սարգսյանը խոսել է Արցախյան հիմնախնդրի եւ կարգավորման գործընթացի մասին, ու սա այն ֆոնին, երբ Ուկրաինան առաջիկայում ստանձնելու է ԵԱՀԿ նախագահությունը կազմակերպություն, որի հովանու ներքո էլ ընթանում են խաղաղ կարգավորման միջնորդական ջանքերը։ Սերժ Սարգսյանը մեկ անգամ եւս հայտարարել է, որ Հայաստանի մոտեցումները մեր երկրի համար առանցքային ու զգայուն, այդ հարցում համընկնում են միջնորդ երկրների դիրքորոշմանն ու ընդունված հայտնի հայտարարություններում պարունակված սկզբունքներին։ Նախագահ Սարգսյանը վստահ է, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հանդիսանում է միջազգայինորեն ճանաչված ինքնորոշման իրավունքի կրողը, եւ այդ իրավունքը պետք է կյանքի կոչվի ու լիարժեքորեն իրագործվի։ Իսկ Արցախյան խնդրի համար այլ լուծում չկա։ Նախագահ Սարգսյանը իմ Սարգսյանին նաեւ դու ես հարց տվել, որին ի պատասխան նախագահը անդրադարձել է Կազանյան